Հարգելի գործընկերներ, ներկայացվող նախագծով առաջարկվում է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության 2022 թվականի հաստատված բյուջեով նախատեսված կապիտալ ծրագրերի շրջանակներում կատարել վերաբաշխում։ Մասնավորապես բյուջեով նախատեսված գումարը առաջարկվում է վերաբաշխել։ Թվով 4 միջին մասնագիտական ուսումնական հաստատությունների շենքային պայմանների բարելավմանը, թվով 10 մանկապարտեզների մոդուլային շենքերի կառուցմանը, ինչպես նաև թվով 12 մանկապարտեզների մոդուլային շենքերի նախագծմանը, թվով 21 մոդուլային դպրոցների շենքերի կառուցմանը, ինչպես նաև թվով 10 դպրոցների մոդուլային շենքերի նախագծմանը, թվով 2 դպրոցի նոր մասնաշենքի կառուցմանը, թվով 17 հանրակրթական ուսումնական հաստատությունների նոր մարզադահլիճների կառուցմանը և 5 հանրակրթական ուսումնական հաստատությունների մարզադահլիճների վերակառուցմանը, թվով 1 բարձրագույն ուսումնական հաստատության շենքի հիմնանորոգմանը, թվով 2 մարզադպրոցի կառուցմանը, թվով 1 թանգարանի ջերմության և օդափոխության համակարգով ապահովմանը, թվով 4 հուշարձանի վերականգնմանը և թվով 4 հուշարձանի նախագծմանը։ Խնդրում եմ հաստատել ներկայացված նախագիծը։ Շնորհակալ եմ, պարոն Դումանյան, հարգելի գործընկերներ, այս նախագիծը նույնպես շատ կարևոր նշանակություն ունի, որովհետև մեր ռազմավարական նշանակության, մեր ծրագրերի իրագործման մասին է։ Իհարկե, այստեղ առանձնանում է մեր ծրագիրը, թվով 300 դպրոց և 500 մանկապարտեզ կառուցելու, վերակառուցելու կամ հիմնանորոգելու մասին, բայց այս նախագիծը ավելի լայն շարավի ունի, ըստ էության մի հատվածին մենք անդրադարձել ենք նախկինում, էլի կառավարության նիստերով, վերաբաշխումներով կամ նախագծումն ենք սկսել կամ շինարարությունն ենք սկսել, և հիմա նաև այսպես ասած հերթական տրանշներն ենք հատկացում, որպեսզի շինարարությունները շարունակվեն և ավարտին հասցվեն, մյուս կողմից սկսում ենք նոր խմբի նախագծման կամ շինարարության աշխատանքները։ Ես կարծում եմ, որ իմաստ ունի, որ մենք բարձրաձայնենք, թե որտեղ են աշխատանքները տեղի ունենում կամ տեղի ունենալու, որպեսզի նաև համաչափությունը և տարածքային տարածվածությունը պատկերացնենք։ Խոսքը մասնավորապես Վանաձորի Միքայել Թավրիզյանի անվան արվեստի պետական քոլեջի և Վանաձորի գյուղատնտեսական պետական քոլեջի վերակառուցման ավարտական աշխատանքները իրականացնելու մասին է, նոր Գեղեի ակադեմիկոս Աղաջանյանի անվան պետական գյուղատնտեսական քոլեջի վերակառուցումը և Գորիսի պրոֆեսոր Երիցյանի անվան պետական գյուղատնտեսական քոլեջի վերակառուցման մեկնարկի մասին է։ Մանկապարտեզների ծրագրով մենք մի շարք մանկապարտեզների շինարարության աշխատանքն ենք մեկնարկում, մի քանիսին ավարտին ենք հասցնում, մասնավորապես Արագածոտի մարզի Ալագյաս համայնքում, Արատի մարզի Արալես համայնքում, Արմավիրի մարզի Արևիկ համայնքում, Արմավիրի մարզի Այգևան համայնքում, Գեղարքունիքի մարզի Աստղաձոր համայնքում, Լոռու մարզի Սպիտակ համայնքում, Լոռու մարզի Գոգարան համայնքում, Կոտայքի մարզի Հրազդան համայնքում, Սյունիքի մարզի Սիսյան համայնքում, Տավուշի մարզի Այրում համայնքի Բագրատաշեն բնակավայրում, այստեղ խոսքը մոդուլային մանկապարտեզների մասին էր, միջև 144 տեղ հզորությամբ մանկապարտեզների, սկսում ենք նախագծման աշխատանքները հետևյալ տեղերում, Արմավիրի մարզի էլի 144 տեղանոց մանկապարտեզների աշխատանքը, նախագծման Արմավիրի մարզի Գետաշեն համայնքում, Արմավիրի մարզի Նորավան համայնքում, Արմավիրի մարզի Փշատավան համայնքում, Արմավիրի մարզի Լենուղի համայնքում, Լոռու մարզի Լեռնավան համայնքում, Լոռու մարզի Լուսախբյուր համայնքում, Կոտայքի մարզի Չարենցավան համայնքում, Շիրակի մարզի Արթիկ համայնքում, Շիրակի մարզի Արևշատ համայնքում, Սյունիքի մարզի Սիսյան համայնքում, Վայոցձորի մարզի Գեղեգիս համայնքում, Տավուշի մարզի
eli airum hamaynkum. Փոքրականակ երեխաներով համալրված հանրակրթական դպրոցների մոդուլային շենքերի շինարարության շարունակություն եւ ավարտին հասցնելը ըստ էության հետեւյալ ցանկն է Արագածոտնի մարզի Լուսակնի միջնակարգ դպրոց, Արագածոտնի մարզի Գառնահովիտի միջնակարգ դպրոց, Գեղարքունիքի շատ ջրեկ բնակավայրի միջնակարգ դպրոց, Գեղարքունիքի մարզի Լեռնահովիտ համայնքի հիմնական դպրոց, Գեղարքունիքի Ջիլ գյուղի դպրոց, Մեդովկա բնակավայրի դպրոց Լորվա մարզում, էլի Լորվա մարզի Հակվու բնակավայրի հիմնական դպրոց, Ջրառատի միջնակարգ դպրոց, Կոտայքի մարզի Կաթնախբյուրի հիմնական դպրոց, Շիրակի մարզի Արեգնադեմի միջնակարգ դպրոց, Բերթաշենի միջնակարգ դպրոց, Շիրակի մարզի Կապսի միջնակարգ դպրոց, Շիրակի մարզի Վաղատինի միջնակարգ դպրոց, Սյունիքի մարզի Հարժիսի Համլետ Մինասյանի անվան միջնակարգ դպրոց, Սյունիքի մարզի Դարպասի միջնակարգ դպրոց, Սյունիքի մարզի Գոմքի միջնակարգ դպրոց, Վայոցձորի մարզի Եղեգիսի միջնակարգ դպրոց, Վայոցձորի մարզի Չիվայի միջնակարգ դպրոց, Արատի մարզի Դեղծուտի միջնակարգ դպրոց, Արմավիրի Արգինայի միջնակարգ դպրոց եւ Կիրանցի Գագիկ Վարդանյանի անվան հիմնական դպրոց պետական հանրակրթական ուսումնական հաստատություններ։ Նաև ուզում եմ ընդգծել, որ այս հատկացումով աշխատանքներ կիրականացվում են Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի հիմնանորոգման համար, նաև աշխատանքներ կիրականացվում են հեծանվային սպորտի եւ Հրանտ Շահինյանի անվան սպորտային գեղարվեստական մարզության եւ ակրոբատիկայի օլիմպիական մանկապատենեկան մարզադպրոցում, Արմավիրի մարզի Ջրառատ համայնքում Սիմոն Մարտիրոսյանի անվան Ծարամարտի մարզադպրոցի կառուցման աշխատանքներն են ընթանում, ինչքան գիտեմ արդեն ավարտին են մոտենում։ Նաև Մասիսի թիվ 5 ավակ դպրոցի մասին է խոսքը, գումար է հատկացվում Հայաստանի պատմության թանգարանի ջեռուցման և օդափոխման համակարգի տեղադրման աշխատանքները ավարտին հասնելու մասին, գիտեք, որ սա նույնպես շատ կարևոր ծրագիր է, որովհետև համապատասխան ժամանակակից համակարգեր չունենալու պատճառով շատ գեղանկարներ պահպանման հետ կապված խնդիրներ էին ունենում։ Նաև նախագծով հստակեցնում ենք մի շարք վերանորոգվող հուշարձանների ցանկ, մասնավորապես գումար է հատկացվում աշխատանքներ իրականացնելու Լոռու մարզի Ալավերդի համայնքի Սանահինի վանական համալիրի Սուրբ Ամենափրկիչ եկեղեցում, Լոռու մարզի Քոբայրավանքի Սեղանատան վերանորոգման համար, Տավուրսի մարզի Գոշ համայնքի Գոշավանքում նորոգման աշխատանքներ իրականացնել, ավելի ճիշտ վերականգնման, Տավուշի մարզի Դիլիջանի Շարամբեյանի անվան ժողովրդական արհեստների թանգարանի թանգարանում նորոգման եւ ամրակայման աշխատանքներ իրականացնելու համար, նաև հետեւյալ հուշարձանները Ագարակ համայնքի Արագածոտնի մարզի Ագարակ վաղ բրոնզե դարի կացարանների միջնադարյան համալիրի և Պարսպապատի ամրակայման համար, Դսեղ համայնքի Բարձրակաշի Սուրբ Գրիգորի վանական համալիրի կառույցների վերականգնում, Երերույթի տաճարի և Փոքր Դամբարանի թաղերի ամրակայում և Անիպեմ Զայ մշակույթի տան վերականգնում և Փոքրիկ թանգարանի ստեղծում Շիրակի մարզում և Շատիվանքի վանական համալիրի ամրակայում մասնակի վերականգնում և տարածքի բարեկարգում Վայոցձորի մարզում։ Այս բոլոր ուղություններով աշխատանքներ կատարելու հանձնարարականներ հնչել են կառավարության նախորդ նիստերում 2021 թվականի, իհարկե այլ ուղություններով էլ աշխատանքներ ունենք անելու, որոնց մի մասը ընթացքի մեջ են, մյուս մասը կմեկնարկեն, բայց նաև ուզում եմ
այս ցանկը ինչու հրապարակեցի, նաև նախ ցույց տալու համար աշխատանքների աշխարհագրությունը եւ երկրորդը այս բոլորը նաև շատ կոնկրետ կապիտալ ներդրումներ են, որոնք ունեն էլի կոնկրետ ազդեցություն պետք է ունենան կրթության ոլորտում, սպորտի ոլորտում եւ նաեւ զբոսաշրջության ոլորտում, այնպես որ այստեղ մնում է միայն հետեւյալը, որ մենք բոլորս պետք է հետևենք, որ աշխատանքները կատարվեն պատշաճ որակով։ Ընդ որում, ես հիմա մի քանի արդեն աշխատանքներ վիզուալ տեսնելով, իհարկե աշխատանքային կարգով քննարկել ենք, նաև ուզում եմ որակ ասելով արձանագրենք ոչ թե միայն զուտ տեխնիկական որակը, շատ կարևոր է նաև էսթետիկական որակը, հատկապես հուշարձանների, վերականգնվող հուշարձանների պարագայում։ Ես հիմա չեմ ուզում կոնկրետացնել, բայց պարոն Դումանյան 1-2 հուշարձանի հետ կապված, որոնք արդեն համարվում են վերականգնված, ես դիտողություններ եմ արել եւ հանձնարարականներ տվել եւ ակնկալում եմ, որ դրանք պատշաճ ճեվով եւ պատշաճ ժամկետներում կիրականացվեն։